Հայաստանը պատրաստվում է ԱՄՆ փոխնախագահ J.D. Vance-ի մեր երկիր այցին։ Մի քանի օր է, ինչ պարբերաբար ամերիկյան ռազմական օդանավեր են վայրէջք կատարում Հայաստանում փոխնախագահի անվտանգության կազմակերպման նպատակով։ Ամենայն հավանականությամբ ռազմական օդանավերը տեղափոխել են զրահապատ մեքենաներ, կապի ու անվտանգության, ինչպես նաև բժիշկների համար մեքենաներ։ Միացյալ Նահանգների փոխնախագահ J.D. Vance-ը ամերիկացի ամենաբարձրաստիճան պաշտոնյան է, որը Հայաստանում կլինի։ Հաջորդ օրն էլ Բաքու կմեկնի։ Անցած ամիս նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել էր, որ իր տեղակալի այցի նպատակը խաղաղության ջանքերը շարունակելն ու Սյունիքով Ադրբեջանը Նախիջևանին կապող թրիփն առաջ մղելն է։ Սպիտակ տան ղեկավարը նաև ազդարարել էր, որ Հայաստանի հետ խաղաղ միջուկային համագործակցության հիանալի համաձայնագիր կկնքեն։ Համաձայնագրի բովանդակությունը մինչ այս պահը երկու երկրները չեն հայտնել։ Երևանը թեև պաշտոնապես դեռ չի հրապարակել Միացյալ Նահանգների փոխնախագահ J.D. Vance-ի Հայաստան սպասվող այցի օրակարգը, սակայն ազդարարել է, որ երկկողմ հարաբերությունների վերաբերյալ նոր հայտարարություններ են հնչելու։ Սրան զուգահեռ Ամերիկայի եւ միջազգային հանրության ուշադրությունը եւս մեկ անգամ Բաքվում ապօրինաբար պահվող հայ գերիների ազատ արձակման կարևոր այդ հարցին ուշադրություն հրավիրելու նպատակով Արցախի տեղեկատվական շտաբը հայտարարել է, որ բողոքի ակցիա կիրականացնի կառավարության եւ արտգործնախարարության շենքերի դիմաց։ Իտալիայում ընթացող ձմեռային օլիմպիական խաղերում հայ դահուկորդ Միքայել Միքայելյանը 73 մասնակիցների պայքարում եզրագիծը հատել է 48-րդը։ 20 կիլոմետր դահուկավազքում, որը ընդգրկում է դասական եւ ազատ ոճերը, Միքայելյանը մրցուղին ավարտել է 51 րոպե 6 վայրկյան արդյունքով։ Այս տարվա ձմեռային օլիմպիական խաղերում Հայաստանը ներկայացված է 5 մարզիկով, որոնք պայքարում են 3 տարբեր մարզաձևերում։ Դահուկավազքում Միքայել Միքայելյանից բացի հանդես է գալիս Կատյա Գալստյանը, լեռնային դահուկային սպորտում մրցում է Արություն Հարությունյանը, իսկ գեղասահքի մրցաշարում Հայաստանի դրոշի ներքո ներկայացված են Կարինա Ակոպովան եւ Նիկիտա Ռախմանինը։ Մերձևով շարժման համակարգող Նարեկ Կարապետյանը Շենգավիթ վարչական շրջանում շարժման գրասենյակի բացման ժամանակ հանդես է եկել քննադատությամբ, կոչ անելով քաղաքացիներին երրորդ հնարավորություն չտալ նրանց, ովքեր արդեն 2 անգամ ծախողել են։ Իր ելույթում նա անդրադարձել է գործող իշխանության վերջին 8 տարիների գործունեությանը, նշելով, որ 2018 թվականին տված խոստումները, հատկապես Արցախի անվտանգության, աղքատության հաղթահարման եւ աշխատավարձերի բարձրացման վերաբերյալ, այդպես էլ իրականություն չդարձան։ Հիմա էլ խոսքա տալիս ասում է խաղաղություն է լինելու։ Բան կար, որ խոսք տվեց ու արեց, Ժորժ ջան։ Չարբախը ընդհանուր աշխատել է գործարանների վրա, որը ստեղծել է Հայաստանի հիմնական տնտեսական ակտիվությունը։ Ինչ ենք անում մենք 50 տարի հետո։ Մի հատ որոշել է, մի հատ լավ բան անի։ Բոլորիս վրա, բոլորի ընտանիքի վրա, մեր ձեր բոլորի։ Անցած տարի վերցրել է $2500 վարկ։ Հայաստանի անկախության առաջի 16 տարում 1.6 միլիարդ դոլար էր վարկը։ 16 տարում այնքան վարկ չեն վերցրել, ինչքան այս Ռիմիկվա մեր ղեկավարը մի տարում։ Ինչ է սա նշանակում։ Չեմ կարծում, որ մեր ժողովուրդը պետք է երրորդ շանսը տա նույն մարդուն։ Ուղղակի պարգևավճարներ վճարվի, մի քանի փողոց ասֆալտ արվի, այլ մեծ բան սարքվի, որ մարդիկ երկարաժամկետ գործ ունենան։ Վստահ եղեք, որ փոփոխությունները անխուսափելի են։ اومده از طریق یکی از کشورها ترامپ گفته Իրանցի խորհրդարանականը հայտարարել է, որ Դոնալդ Թրամփը Թեհրանին առաջարկել է նախապես համաձայնեցված հարվածներ հասցնել միմյանց։ Ըստ այդ առաջարկի ԱՄՆ-ն հարվածելու է մի քանի օբյեկտների, իսկ Իրանը պատասխանելու է սիմվոլիկ կերպով։ Խորհրդարանականի խոսքով Թրամփն այսպես հույս ուներ աջակցել բողոքողներին եւ ձևականորեն ազատվել նախկինում ստանձնած պարտավորություններից։ ما اعلام کردیم هر شرکت so that they do get along. Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն Վաշինգտոնում կհանդիպի ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփին քննարկելու Իրանի հետ բանակցությունները։ Իրանի եւ ԱՄՆ-ի միջև անուղղակի բանակցություններից հետո երկու կողմերն էլ հայտարարել են, որ շուտով կրկին բանակցություններ են սպասվում։ خیلی روشن هست که مذاکره با دیکته کردن تفاوت داره. Այս ամենի ֆոնին Թեհրանը պնդել է, որ ուրանը հարստացնելու իրավունք ունի, նույնիսկ եթե դա հանգեցնի պատերազմի, հայտարարել է Իսլամական Հանրապետության արտգործնախարար Աբբաս Արաղչին։ Ոչ ոք իրավունք չունի մեզ ասել, թե մենք ինչ պետք է ունենանք եւ ինչ չպետք է ունենանք, շեշտել է դիվանագետը։ وارد چنین مذاکراتی نمیشه.
ԱՄՆ նախկին նախագահ Բիլ Քլինթոնը եւ նախկին պետքարտուղար Հիլարի Քլինթոնը փետրվարի 26-ին եւ 27-ին ցուցմունք են տալու սեռական հանցագործությունների համար դատապարտված ֆինանսիստ Ջեֆրի Էփշտեյնի գործով։ Բիլ Քլինթոնը հանդես գալով կտրուկ հայտարարությամբ պահանջել է, որ հարցաքննությունը անցկացվի հրապարակային եւ ուղիղ եթերում, քննադատելով Կոնգրեսի հատուկ հանձնաժողովի հանրապետականներին գործընթացը փակ դռների հետևում կազմակերպելու փորձերի համար։ Նա շեշտել է, որ չի պատրաստվում թույլ տալ իրեն օգտագործել որպես խամաճիկ քաղաքականացված դատավարությունում, որն ըստ նրա ծառայում է բացառապես հանրապետական կուսակցության շահերին։ Բիլ Քլինթոնի խոսքով փակ դռների հետևում անցկացվող քննությունը չի բխում ոչ զոհերի, ոչ էլ հասարակության շահերից, որոնք արժանի են արդարության եւ ճշմարտության։ Նա հանձնաժողովի նախագահ Ջեյմս Քոմերին մեղադրել է քաղաքական խաղեր բարելու մեջ, հավելելով, որ ամերիկյան ժողովուրդը պետք է հնարավորություն ունենա սեփական աչքերով տեսնելու, թե իրականում ինչ է կատարվում հետաքննության շրջանակներում։